Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շվեյցարիայի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ հայտարարեց, որ դեռ պետք է պարզենք, թե ինչու է եղել ցեղասպանություն, ինչպես է եղել հայոց ցեղասպանությունը։ Փաստորեն այսպիսով կասկածի տակ դնելով 1.5 միլիոն զոհերի հիշատակը։ Վարչապետ Փաշինյանը սրիկայություն է արել նման հայտարարություն անելով, որովհետև ինքը նաև որոշ ժամանակ առաջ հայտարարեց նաև ինչու մինչև 39 թիվը ցեղասպանության մասին որևէ խոսք չկար, 59 թվից սկսեցին խոսել ցեղասպանության մասին եւ այլն։ Ցեղասպանության տերմինը աշխարհում շրջանառության մեջ է դրել Լեմկինը, հրեա Լեմկինը, որովհետև գերմանացիները, ֆաշիստները հրեաների հանդեպ 41-ից 45 թվականի պատերազմի ընթացքում, երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում հրեաների նկատմամբ իրականացրել էին ցեղասպանություն։ Եվ Հիտլերը հայտարարել էր, որ ով է հիշում, որ հայերի ցեղասպանությունը։ 59 թվականից բնականաբար մեր գործիչները, հայրենանվեր, հատկապես թուրքահայ հայրենանվեր գործիչները սկսեցին տարբեր պետություններում ուրեմն այդ հարցը հանել, քննարկման առարկա դարձնել եւ աշխարհի ավելի քան 35 խոշոր պետություններ ճանաչել են հայոց ցեղասպանությունը ու դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Այսպիսի պետություններ ինչպիսիք են Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոմիության երկրները, Ֆրանսիա, Իտալիա, Հունաստան եւ այլն, Չինաստան, Հնդկաստան, Բրազիլիա, մի խոսքով։ Իսկ ինքը փորձում է կասկածի տակ դնել ցեղասպանության փաստը հաջողանալով թուրքերին, ակնկալելով առաջիկայում ուրեմն խորհրդարանական ընտրություններում Թուրքիայից Էրդողանից ստանալ քաղաքական եւ ֆինանսական աջակցություն։ Ուրեմն ինքը նաեւ այնքան տգետ է, որ հայտարարել է, որ մեր պետությունը եղել է ուրեմն Օսմանյան կայսրությունը, մեր հայրենիք Հայաստանն է, բայց մեր պետությունը եղել է Օսմանյան կայսրությունը։ Ինքը չգիտի, որ ներկայիս Հայաստանը Արցախի հետ միասին եւ ուրեմն Սուրմալուի գավառի հետ միասին, Նախիջևանի հետ միասին եղել է Իրանի տիրապետության ներքո, իսկ Արցախի մելիքությունները Իրանի տիրապետության ներքո ունեցել են ներքին ինքնավարություն եւ որոշակի քանակի զորագնդեր պահելու հնարավորություն։ Իսկ Արևմտյան Հայաստանում, որը 3 անգամ ավելի մեծ է, գուցե ավելի շատ, քան Արևելյան Հայաստանը, որում մենք գտնում ենք ներկայիս Հայաստանը գտնում, Օսմանյան կայսրությունում իրականացրել են հայոց ցեղասպանությունը եւ տիրացել են մեր հայրենիքին։ Ուրեմն ինքը ինչքան էլ փորձի ժխտել ցեղասպանությունը իրողություն է եւ այսօր ուրեմն անհասկանալի է մեր ճանապարհը փակում են շատ հեռվից ուրեմն Հրազդան ստադիոնի մոտից ներքևից հաղթանակի կամուրջի մոտից մեր ճանապարհը փակում են մեքենայով բարձրանալու։ Իրենք ուրեմն բացում են այդ իշխանավորների ճանապարհը, նիկոլական վարչախմբի ճանապարհը, որպեսզի գան իրենք ցեղասպանության զոհերի հուշարձան եւ իբր թե հարգեն ցեղասպանության զոհերի հիշատակը։ Եթե նա ժխտում է ցեղասպանությունը, ապա ուրեմն ապերախտություն է գալ եւ հարգել հիշատակը, եթե նա ժխտում է հայոց ցեղասպանությունը։ Հայոց ցեղասպանությունը ժխտել հնարավոր չի, ինքը դա անում է հաջողանալով թուրքերին, Թուրքիան էլ փորձում է ուրեմն բնականաբար չեն ուզում ճանաչել ցեղասպանությունը, որպեսզի չտան այերին փոխհատուցում։ Պարոն Բազարյան, Թուրքիան եւս ժխտում է հայոց ցեղասպանությունը։ Պայքարի ինչպեսի պայքար եք տեսնում հայ ժողովրդի եւ Սփյուռքի միասնականության շնորհիվ արդյոք հնարավոր է հասնել մեր հաղթանակին կանխելու համար։ Ես հայտարարել, որ մեր ժողովրդի ու մեր պետության արժեվ ծառացած խնդիրները լուծելու համար որպես միջոց, որպես պայման պետք է հեռացնել գործող ապազգային թուրքամետ իշխանությանը։ Առանց այս իշխանությանը հեռացնելու մենք չենք կարող որևէ խնդիր լուծել ոչ մեր պետության համար, ոչ էլ մեր ժողովրդի համար։ Ուրեմն բնականաբար ինքը նաև Արցախը ցավոք սրտի ըստ իրեն միշտ համարել է բեռ Հայաստանի վրա եւ ուրեմն այնպես արեց, որ Արցախը հանձնի Թուրքին։ Իսկ ինչպես ժողովրդական ասացվածքն է ասում, ուտելուց ախորժակը ուտելուց է բացում։ Ադրբեջանը նոր պահանջներ է ներկայացնում Հայաստանի դեմ։ Հայաստանից ուզում է Սյունիքի միջանցքը, Հայաստանից ուզում է, որ 300,000 ադրբեջանցի գան ապրեն Արևմտյան Ադրբեջանում, ի նկատի ունի Հայաստանում։ Եվ այլն, ուրեմն իր զինակիցներից մեկը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ
Մենք մոնոէթնիկ պետությունից պետք է վերածվենք բազմազգ պետության եւ ադրբեջանցիք պետք է գան ապրեն Հայաստանում։ Ինքը նորից եմ կրկնում այդ ելույթ ունեցողը այնքան տգետ է, որ չգիտի, որ Հայաստանը մոնոէթնիկ պետություն չի։ Հայաստանում բացի հայերից ապրում են քրդեր, ապրում են եզդիներ, հույներ, ասորիներ, որոշ քանակով նաև ռուսներ, ուկրաինացիներ, խառն ամուսնությունների ձևով նաև վրացիներ, հրեաներ եւ այլն։ Ու որևէ խտրականություն այդ ժողովուրդը իրենց հանդեպ Հայաստանի ժողովրդից երբեք չի զգացել։ Կան, ասենք, եզդիներ, որոնք շատ ավելի հայ են ու լավ մեր հետ կռվել են Արցախում, քան որոշակի հայեր, ապազգային նյութապաշտ հայեր։ Սա է իրականությունը, դրա համար մենք ձևավորել ենք համահայկական ազգային միասնություն խորհուրդ միավորումը, որպես այլընտրանք գործող ապազգային թուրքամետ իշխանությանը։ Ու ես բազմիցս ասել եմ եւ անելու ենք դա։ Մեղրից մինչև Աշոտսկ ոտքի ենք հանելու մեր ժողովրդին, հայտարարելով անվստահություն գործող ապազգային թուրքամետ իշխանությանը։ Պարտադրելու ենք Նիկոլի եւ նրա վարչախմբի հերացումը եւ գործող ազգային ժողովի լուծարումը։ Կարճ ժամկետի համար պետք է ձևավորվի ժամանակավոր անցումային կառավարություն, որը կիրականացնի մեր ժողովրդի նպատակներն հետապնդող մեր ազգային պետական շահերից բխող արտաքին եւ ներքին քաղաքականություն, որի գլխավոր ուղղություններից մեկը հետեւյալն է։ Նիկոլը Հայաստանը դարձրել է ոստիկանապետություն։ Այս ոստիկանների ուղիղ կեսին պետք է ուղարկել տեղափոխել բանակ զինծառայության։ Ներքին զորքերը պետք է վերացնել, նրանց դարձնել սահմանապահ զորքեր եւ ուղարկել սահման ծառայության։ Ում են պետք է ներքին զորքերը մեր ժողովրդի վրա հարձակվելու համար, հանրահավաքներ անողներին, ընդդիմադիր գործիչների վրա ուրեմն հարձակվելու համար են պետք է ներքին զորքերը։ Ուրեմն ոստիկանապետությունից մենք պետք է դառնանք ռազմականացված պետության։ Ես որ նման հայտարարություն եմ արել, Նիկոլն ասել է, որ ուրեմն ռազմականացված պետություն նշանակում է ազգ նահատակ։ Նահատակը թող ինքը լինի։ Մենք ապրելու ենք, այո, ազգ բանակ կարգավիճակով։ Հայաստանը ունենալու է ապագայում 100,000-անոց լավ սպառազինված բանակ։ Մենք բարելավելու ենք մեր ուրեմն հարաբերությունները մեր արտաքին գործընկերների հետ, ռազմաքաղաքական հարաբերությունների նկատի ունեմ, ինչպիսիք են Իրանը, որը լարված հարաբերություններ ունի նույն Ադրբեջանի հետ, Իսրայելի հետ, իսկ Իսրայելը Ադրբեջանի դաշնակիցն է եւ 44-օրյա պատերազմում մենք մենակ էինք, իսկ Ադրբեջանը ուներ հզոր դաշնակիցներ, իրենց ցեղակիցներ Թուրքիան, որը մատակարարում էր Ադրբեջանին ուրեմն անօթաչու թռչող սարքեր եւ թուրքերի սպայական կազմը ղեկավարում էր այդ պատերազմը։ Իսրայելը հետախուզական տեխնիկա էր մատակարարում Ադրբեջանին, Պակիստանը նորից ռազմական տեխնիկա էր մատակարարում Ադրբեջանին, որը չի ճանաչել մինչև հիմա Հայաստանը որպես անկախ պետություն։ Իսկ Պակիստանի թշնամի պետությունը Հնդկաստանն է։ Մի քանի տասնյակ տարի առաջ Հնդկաստանը ու Պակիստանը պատերազմեցին տարածքի համար, Քաշմիրի տարածքի համար։ Դրա համար Հնդկաստանի շահերը մեր հետ համընկնում են։ Հնդկաստանը կարող է լինել մեր դաշնակիցը։ Մեր դաշնակիցը կարող է լինել նաև Չինաստանը, որի հյուսիս-արևմուտքում մոտ 40 միլիոն ույգուրներ են ապրում, թուրքալեզու ժողովուրդներ, որոնք ցանկանում են անջատվել Չինաստանից։ Ուրեմն ես արդեն ասացի, Հունաստան, Չինաստան, Հնդկաստան, այդ թվում նաև Ֆրանսիան, որտեղ հայ ժողովուրդը ունի մեծ հեղինակություն, որովհետև այնտեղ ուրեմն մեծ հայեր են գործել, Շարլ Ազնավուր եւ այլն։ Մենք նորից եմ կրկնում, երբեք չենք թողնելու, որ որևէ մի գործիչ, որևէ մի ղեկավար ուրանա հայոց ցեղասպանությունը եւ ազգային ժողովում ես ողջունում եմ, որ նախաձեռնություն կար դատապարտելու եւ օրենսդրությամբ սահմանված կարգով ուրեմն մեղադրանք հասցեակրելու բոլոր նրանց, ովքեր կփորձեն ժխտել հայոց ցեղասպանությունը։ Քաղաքացիներն իրենց դժգոհությունները մեր ուղղակի եթերում արտահայտեցին։ Երկրի ղեկավարությունը ուրեմն մեր ուրեմն եկեղեցու գլխավորը կաթողիկոսը բանը եկել են անցել են, նրանից հետո ճանապարհը բացվել է եւ քաղաքացիները եկել են հարգելու ցեղասպանության զոհերի հիշատակը։ Ինչ է նշանակում քաղաքացիների մուտքը դեպի ցեղասպանության զոհերի հիշատակ արգելափակել եւ հարամել ուրեմն այսօրվա Սուրբ օրը։ Ես այս առիթը օգտագործելով ուզում եմ շնորհավորել մեր բոլոր այն ուրեմն հայրենակիցներին, ովքեր ծնվել են ապրիլի 24-ին։ Դա վերածնունդ է։ Ապրիլի 24-ը ցեղասպանության հիշատակի օր է, զոհված հիշատակի օր է, բայց մենք պետք է ապրենք վերածնունդի գաղափարով։ Նրանք, ովքեր զոհվել են ապրիլի 24-ին, պետք է հիշեն, որ իրենք ցեղասպանության զոհերի օրն են ուրեմն ծնվել եւ պարտավորություն ունեն մեր ժողովրդի ու մեր պետության առաջ։